Դեռևս հուլիսի 2-ին գույքահարկի բարձրացման թեման հեռավար քննարկվել էր Facebook-յան դիրույթում, ես բնիկ եմ անվանումով ֆլեշմոբ իրականացրած հանձնախմբի անդամների հետ։ Ինչպես հայտնի է, ֆլեշմոբը մեկնարկել էր հարկային օրենսգրքում կատարված փոփոխություններից հետո, որը ենթադրում էր գույքահարկի բարձրացում։ Ֆլեշմոբը նախաձեռնել էր երկհան Վահան Արծրունին, որին միացել էին բազմաթիվ մտավորականներ, որոնք սոցիալական ցանցի իրենց էջերում կիսվում էին «Ես բնիկ եմ» և «Սա իմ քաղաքն է» կարգախոսով։ Նախաձեռնության արդյունքում ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկենթոնյանը առաջարկել էր հեռավար քննարկել գույքահարկի թեման։ Facebook-յան ակցիայի մասնակիցները ընդունել էին առաջարկը։ Եվ ինչպես արդեն նշեցինք, քննարկումը տեղի էր ունեցել հուլիսի 2-ին։ Թե ինչ կտա քննարկումը և ինչ քայլեր կլինեն հետագայում, Արմլուրը ԵՄ-ը փորձել է պարզել Վահան Արծրունուց։ Պետք է ասեմ, որ մեր հիմնական պահանջը եղել էր վերադարձնել հետ կանչել օրենքազգային ժողով և պարտադրված օրենքով հետազոտությունները կատարելուց հետո դնել հանրային քննարկմանը, որից հետո նույնպես կկատարվեն շտկումներ և նոր քննության առարկա դարձնել ազգային ժողովում։ Այսինքն մեր ասածը հետևյալն էր. օրենքը անկատար է, ակնհայտ անկատար է մի շարք չափանիշներով, որը որ մենք նկարագրեցինք և ներկայացրեցինք ուրեմն հարցաշարի տեսքով, և այդ զրույցի երկժամյա զրույցի ընթացքում որևէ մեր հարցադրումը իր պատասխանը չգտավ, այսինքն շրջանցվեց։ Այնպես պատահություն էր, որ մենք ոչ թե երկխոսության էինք, այլ պարզապես լսում էինք մի շարք ուրեմն տնտեսագետների և ֆինանսիստների դրույթները, որոնց շատ լավ ծանոթ էինք, որովհետև վերջին մի քանի օրերի ընթացքում հիմնականում ուրեմն ազգային ժողովի և այդ պատգամավորական խմբի կողմից հնչեցված դրույթներն էին, այսինքն մեզ համար դրույթություն չէր։ Մեզ հետաքրքիր էր հետևյալը հասկանալ, ով է գրել այս օրենքը, և մենք հասկացանք, որ օրենքը ունի միայն ֆիսկալ բնութագրություն, այսինքն ինքը ֆինանսական, ընդհանրապես ֆինանսական ցիրկուլյար է, այսինքն մարդկանց առաջադրել էին ուրեմն ստեղծել օրենք, բայց քանի որ իրենք տնտեսագետներ են և ֆինանսիստներ, իրենք արել են իրենց բաժինը միայն, բայց օրենք, այսինքն նման օրենք, որը կվերաբերվի Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչներին, չի կարող գրել մի խումբ ֆինանսիստներ և տնտեսագետներ, այն պետք է, կրկնում եմ, լրջագույն հետազոտական աշխատանք կատարվեր, բազիսային տվյալներ ձեռք բերվեին, մշակվեին, վերլուծվեին, և հաշվի առնելով քաղաքացիական տարբեր խմբերի, ոչ միայն քաղաքացիական, նույնիսկ էթնիկական տարբեր խմբերի, դու գիտեք, որ կան գյուղեր, որտեղ երկիներ են բնակվում, ասորիներ և այլն, իրենց ուրեմն բոլոր առանձնահատկությունները հաշվի առնելով նոր գրվեր օրենք, որը կդառնար ուրեմն քննարկման ենթակա ազգային ժողովում։ Պետք է ասեմ, որ այն եզրակացությունը, որին մենք եկանք առաջարկելով հետ կանչել օրենքը, շատ չի տարբերվում այն ուրեմն եզրույթներից, որը առաջ քաշեց երկրի նախագահը, ասելով, որ անկատար է օրենքը։ Եվ խոսենք ձեր սպասելիքների մասին և առաջիկա քայլերի մասին։ Մեզ բացատրեցին, որ այդ օրենքը հետ կանչման ենթակա չի, որովհետև երկընթերցմամբ անցած օրենքը և նախագահի կողմից ստորագրված օրենքը, այսինքն օրենսդրությամբ չի նախատեսվում որևէ մեխանիզմ հետ կանչելու։ Բայց մենք շատ լավ գիտենք, դա իմ անձնական կարծիքն է, մենք շատ լավ գիտենք, որ կա մի հանգամանք, որը վեր է նույնիսկ նախագահի ստորագրությունից, դա ժողովրդի կամքն է, և մենք, այսինքն ես ամենայն դեպս առաջ եմ քաշում հետևյալ լուծման տարբերակը հանրաքվեն։ Եվ ի՞նչ եք կարծում այդ հանրաքվեն տեղեկությունը, թե չեք լսել մտավորականության ձայնը, ժողովրդի ձայնը։ Դա կախված է այն շահագրգիր քաղաքացիական խմբերի դիրքորոշումից, որոնց չի գոհացնում այս օրենքը, որոնք համարում են և տեսնում են, որ օրենքը անկատար է, և որոնց շահերն ու իրավունքները
արդար շահերն ու իրավունքները ոտնահարում է այս օրենքը։ Եթե այդ գիտակցումը, իսկ այդ գիտակցումը կա, որովհետև հակառակ դեպքում այս ֆլեշմոբին նման արձագանք չէր լինի հասարակության մեջ, եթե այդ գիտակցումը թվային իր էկվիվալենտը ստանա, որը անհրաժեշտ է, որպեսզի հարցը ուրեմն դրվի ռեֆերենդումի լուծման մակարդակով, ուրեմն մենք լուծումը կստանանք։ Այսինքն խնդիրը հետևյալն է. ոչ թե մերժել գույքահարկի գաղափարը, ոչ թե մերժել այդ օրենքը որպես այդպիսին, այլ անկատար օրենքը հետ կանչել վերջի վերջո և գրել նոր օրենք, որը հաշվի կառնի բոլոր քաղաքացիների և պետության շահերը և բնականաբար կբերի կոնսենսուսի հանրային։ Այս պահին մենք արձանագրում ենք, որ նման կոնսենսուս չկա ոչ միայն ազգաբնակչության և կառավարության հետ, այլ նույնիսկ վերին իշխանության այսպես հարկում այդ համաձայնությունը չի, կա նաև և իր անհամաձայնությունը հայտնեց երկրի նախագահը։ Եվ պարոն Արտունի, ինչ է կարծում այդ հանրաքվեն իրականացնելու համար ձեր նախաձեռնության անդամներին ինչ է հարկավոր կազմակերպելու համար, ինչ է պետք անել։ Մենք բացատրեցին, որ 1.5 տարվա ընթացքում հնարավորություն կա լրացումներ կատարելու այդ օրենքի մեջ։ Այո, բայց նայեք, եթե մենք գնանք այդ ուղությամբ, կստացվի, որ մենք ստանձնում ենք մեր վրա պետության պարտավորությունները, այդ բազիսային տվյալները ձեռք բերելու և վերլուծելու։ Եվ քանի որ դա բազմաբնույթ այսպես տեղեկություններ են, որոնք պահանջում են մասնագիտական մոտեցում, բնականաբար ոչ մի այսպես հանձնախումբ մանավանդ կորոնավիրուսի պայմաններում չի կարողանա նման ծավալ ուրեմն ինֆորմացիայի վերլուծել և ներկայացնել որպես նոր օրենքի։ Այդ դեպքում ի՞նչ է պետք անել։ Այդ դեպքում պետք է հետ վերադարձնել, այսինքն հրաժարվել այս տարբերակից և զրոյից սկսել օրենսդրական գործընթացը ըստ կարգի, այսինքն բազիսային տվյալներ հավաքելով, վերլուծելով, նախագիծը ներկայացնելով հանրային քննարկմանը, որը չի արվել, այսինքն մենք հիմա օրենք ընդունելուց հետո ենք անում ինքնաբուխ հանրային քննարկում, այնինչ ազգային ժողովը պարտավոր է ըստ կանոնադրության, ըստ սահմանադրության այդ հանրային քննարկման ֆազան ապահովել, այսինքն այս ամենը մենք կասեինք, երբ որ հայտարարվեր հանրային քննարկումը, բայց դա տեղի չի ունեցել։ Այսինքն մեր պահանջը սահմանադրական է, քաղաքացիական իր բնույթով որևէ քաղաքական ասպեկտ իր մեջ չի ներառում, այսինքն մենք որպես քաղաքացիներ պահանջում ենք սահմանադրական կարգը կիրառել ոչ, այսինքն անկատար օրենքի նկատմամբ, ուրիշ բան չկա այստեղ։ Նույնիսկ քննարկման ընթացքում, երբ որ մենք խոսեցինք բացասական ազդեցությունների, ուրեմն եզրույթը քննարկելով, և ես ներկայացրեցի այն պահանջը, որը իմ միջոցով խնդրեցին հաղորդել մեր հայրենակիցները, որոնք որ ապրում են կոնկրետ Գլենդելում, որ գիտեք, միակ ֆիզիկական կապը, որ կապում է այսօր Գլենդելում բնակվող մեր հայրենակցին Հայաստանի հետ, դա այն բնակարանն է, որ նա գնել է բավականի բարձր գումարով հյուսիսային պողոտայում, և որի բանալին իր գրպանում փաստում է այդ ֆիզիկական կապի մասին։ Եվ գիտեք ինչ պատասխանեց Պաշտոնյան։ Նա ասեց, որ եթե 100,000 դրամը այդքան ծանրակշիռ գործոն է իր կապի մեջ Հայաստանի հետ, թող չլինի այդ կապը։ Այսինքն ես այդ հենց այդ պահին դիմելով նրան ասեցի, որ գիտեք, մեր պահանջը քաղաքացիական բնույթ ունի, բայց այն ինչ որ դուք հիմա հայտարարեցիք, քաղաքական հայտարարություն է, դուք գիտակցում հասկանում եք դա։ Ես պիտի խնդրեմ, որ այդ դրույթը դուք անպայման գտնեք այդ երկշամյա զրույցի մեջ, և որպեսի չստացվի, որ ես շիտակ չեմ մեջ բերել, որովհետև ես չցիտեցի հիմա, իմ տպավորությունը հայտնեցի,
Խնդրում եմ այս հատվածում հաղորդման անպայման զետեղեք որպես բավերագրում մեր զրույցին։ Եղավ, անպայման։ Պարոն Արսինի, շնորհակալ եմ զրույցի համար, եթե հավելումներ ունեք, խնդրեմ։ Ես ուզում եմ պարզապես դիմել մեր համակարգացիներին և Հայաստանի քաղաքացիներին առհասարակ, որովհետև այս օրենքը ես բարձրաձայնեցի իհարկե որպես բնիկ երևանցի, բայց այդ օրենքը համընդհանուր խնդիր է, այսինքն նույն չափն վերաբերվում է և Գյումրի բնակիչներին, և Շուշիի բնակիչներին, և Գավառի բնակիչներին, յուրաքանչյուր քաղաքում և յուրաքանչյուր բնակավայրում մեր հայրենիքի գոյություն ունեն լոկալ մշակութային կապիտալ ներկայացնող կղզյակներ, որոնք որ առանձնահատուկ են, որոնք որ տարբեր են իրարից, հասկանում եք, այն կենցաղը և այն մշակութային իրականությունը, որը հատուկ է, ենթադրենք գյուղերին, որտեղ ապրում են մալականները կամ եզդիները, հասկանում եք, տարբեր է այն նույն տարածքում բնակվող հայերի բնակավայրերից, ինչպես նաև մեծ քաղաքների տարբեր հատվածների։ Հիմա խնդիրը հետևյալն է, որ մենք բոլորս գիտակցենք, որ այո, խնդիրը բարձրաձայնեց բնիկը, բայց բարձրաձայնեց բոլորի խնդիրը, այսինքն համընդհանուր խնդիրը, և մենք ունենք ժամանակ, որպիսի այդ քաղաքացիական խմբերը պարզապես բարձրաձայնեն, ամեն մեկը իր չափով իրենց իրավունքները, և միասնական ուժերով մենք փորձենք հասնել այն տրամաբանական ավարտին, որ ենթադրում է մարդակենտրոն օրենքը, այսինքն օրենքը, որը իշահ է մարդուն, իշահ է քաղաքացուն։